Այսօր վատվյալներով Սամսխե ջավախքում COVID-19 համաճարակային իրավիճակը բավականին կայուն է։ Չկան շատ թվով վարակվածների դեպքեր, կարելի ասել, համարվում է կանաչ գոտի։ Այսօր վատարությամբ ապրել ամսից հետո ախալքալագում վաբշե չէ կարանցվե հեշմե դեպքը։ Մենք մեր ապերացիա գենենքը, ուրեմն սախ դաբրոցին ուշուրջիններում, մենք տեստեր ենք առնում, համարյա տորը ասորս 1000-ից շատ ենք առրե, ու հեշ մեր դեպքը չէ եղե, վերջի դեպքը եղել է ախելքալակ ապրելին, ու ադի գրե ինֆեկցիա էր, մեր ֆելչերը սկորի բոմեշին, նորից հիվանդացավ, նու հիմի շատ լավ գազգա, շատ լավ է։ Այսօրվա դարությամբ սկսվել է վակցինացիա ախելքալակում, ախելքալակում վակցինացիաները 40-ից ավել մարդ է եղել, ու հեշմե դեպքը չէ եղել։ Ու ես ցանկանամ գ մեր ժողովուրդներում թող էշտան հիվանդանոց ու վակցինացիան անպատճառ լինի։ Այդ որ համար որ վակցինացիան կարող է հիվանդան թեթև դանի։ Մեր Կիպագրատը ասել է, լուչը պրեդուպրեդի չեմ լեչից բալես, լավ է, հելա լավ է, տորը ասորս լավ է, զելոնի պալասա ինչքոր ռուսները գասեն։ Վարակիչ հիվանդությունների դեպարտամենտի տնորեն Խաթունա Զախարաշվիլիի խոսքերով համավարակային իրավիճակը առավել կայուն պահպանելու համար հարաժեշտ է պատվաստվել, քանզի դա համավարակից պաշտպանվելու ներկայիս լավագույն միջոցն է։ Սակարթոս գայրոս վարդապոնդիս օրգանիզավիտ դղես Սամսխե ջավախքը չի տարդեպա շեխոդրա ադգիլոբրու սազուգադոյովաստան, ոմելց հեծ ղունեպա COVID պանդեմիաս են դակավշիրովուլ սակիտխեպս, դա իմ պրավենցիլ ուղոնիզիոս հացունդա կատարդես դղես, իմ իստիսրով Սակարթոլո գարդատ էխոս պանդեմիս ես ձղավրի տալղա, դա ճանի կաղնիս մոսախլովան շեծլոս դա ուբրունդես չոլ ծխորաբիս ռիտումս։ Այսհետի ղոնիզիովի տարդեպա գոյլա ռեգիոնշի, մա չոր Սամցխե ջավախեթի արիս էրդրդի պրիորիտետուլ ռեգիոնի թավիսի բրավալպերովանի մոսախլովիտ, դա իմ ռեալոբիտ ռիսինաշեց դկար Սամցխե ջավախեթի դղես, ես արիս ձիրիթադի Սամգզավրո մարշուտի գադամցուլելի էրդի մխրիվ Սամխեչի, մե որը մխրիվ ակետան մի եմ գզավրը բատվիրթերվի Հուսետիս մի մարդուլեպիտ դա, ձալ են նիշնոլովանի արիս, ռոմ շևին արջունոց տաբիլ ուրի էպի ծիտուածի ամ ռեգիոնշի, ամ կողնիս մոս խլեովիս, թույս մտլիանատակ Սամցխե ջավախեթիս ռեգիոնշի։ Մակի երեխաների պաշտպանության կազմակերպության կողմից տեղի է ունենում հանդիպում տեղացիների հետ, որը վերաբերվում է կորոնավարակի թեմային և թե ինչպիսի քայլերի օգնությամբ Վրաստանը կկարողանա հաղթահարել համավարակի երրորդ հալիքը։ Նմանատիպ հանդիպումներ տեղի են ունենում նաև այլ շրջաններում, սակայն Սամցխե ջավախեթին էլ կարևոր շրջաններից մեկն էր, քանի որ այս շրջանը գտնվում է սահմանի մոտ, այդ իսկ պատճառով անհրաժեշտ է պահպանել անվտանգությունը։ Վրաստանի չափահաս բնակիչների 4%-ը արդեն գոնե մեկ անգամ անցել է պատվաստում։ Այս ամենը իհարկե լավ է, սակայն շատ քիչ է, որովհետև պատվաստումը մեզ անհրաժեշտ է, որպեսզի մեզ պաշտպանենք ծայրահեղ իրավիճակներից։ Երկրում ներկապահին կա 3 տեսակի պատվաստանյութներ՝ Pfizer-ը, AstraZeneca-ն և Sinopharm-ը։ Նշվածներից 3-ն էլ անվտանգ էր մարդու կյանքի համար և նշենք, որ ազատ է նաև մարդկանց ցանկությունը։ Ամ ռեսպիրացիուլի վիրուսების და მათ შორის კორონავირუსის გააქტიურება. დღეს ვაქცინაციის მხრივ საქართველო ცდილობს, რომ თავის მოსახლეობამდე მიიტანოს სულ ცოტა სამი სახეობის ვაქცინა. სამომავლოდ ვაქცინათა სახეობების რაოდენობა გაიზრდება ქვეყანაში და ჩვენ ვფიქრობთ, რომ მომავალ თვეებში ალბათ შესაძლებელი იქნება
Titul sopelci, titul adamianistis, zelen iola digos, helmisat domi, vaccina, chait aron mat vaccinatia, ipsilon tavus, apot tower, gadarchin and tavus jam telebata, gadarchin and tavusi, garshem opep. Musoklobus archivan tavisupalia, anjamadarsevus quaranashi, pogotskit hard sami vaccina, ertiaris. Pfizer is armavis, RT AstraZeneca is armavis, Mesame Sinopharm is armavis, S vaccine Sami Vari, Squadaspa, Tip is Damza Debis, Nagram Sami Vari, Zalian Effectori, Emistisrom, Adamian Biargartner, Zimetavat, Mosajiro Gartus Mati Hospitalizatia, the art that gets let Alori Gamma Savale, Amitom Efadertigza, Sitsotskalis Gadarchen is Aris, Vaccinatia. Եվերջում կներկայացնենք ընդհանուր համավարակային իրավիճակը Վրաստանում, ինչպես նաև կոնկրետ Սամսխեճավախքում։ Այսօրվա մայիսի 25-ի տվյալներով Վրաստանում գրանցված է ընդհանուր 339315 վարակման դեպքեր։ Վերջին 24 ժամվա ընթացքում վերոնշյալ թիվն աճել է 1354-ով, որոնցից 11-ը գրանցվել է Սամսխեճավախքում։ Վրաստանում ընդհանուր մահվան դեպքերի թիվն է 4654։ Այսօրվա տվյալներով վերջին 24 ժամում 15 մահվան դեպք է գրանցվել։ Վրաստանում հաստատված առողջացման դեպքերը կորոնավարակից այսօրվա դրությամբ կազմում են 320777 դեպք։ Ձայանի օրի ամստացեվա դա ուչուն գետնեվա ամի շեսադովա ներիսմի դորեզը տարախվար ներիսմի դորեզը այա դիսկուսիաշի ճավերտոր եկինեվա ադգլոբրիվի տելևիզիա ադգլոբրիվի ասպետի ադգլոբրիվի ինտերնետ ռեսուրսերի ռո մարդու ես թեմա դավանո դեսը ամդենը սաշիշիա կորոնավիրուսը Բայց պատճառով մենք կարող ենք ասել, որ մենք օգտագործել որպեսզի հաստատենք ինչ կնոջ վտանգավոր է կորոնավիրուսը, դա կլինի հոգեորացեք, դա կլինի մեդիայով